Ազատության մեջ են եւ սպառնում են նաեւ իմ կյանքին։ Այս գործի մեջ ներգրաված են Շիրակի մարզի ոստիկանության պետեշ, աշխատողների մուշի բաժնի պետեշ, ներգրաված է նաեւ նախկին դատախազ Գևոր Կոստանյանը, Աղվան Հովսեփյանը քնչական կոմիտեի, դրանից հետո այս ամբողջ նախաքնությունը պարտակում է Արթուր Թավչյանը։ Այսինքն գործը խեղաթյուրված է, ապուրինի գործողություններ են կատարվել, թմրանյութաթակծվել, իրեղեն ապացույցներ են թակծվել, ոստուս սիակը սպանելուց հետո մցրել են վաննայի մեջ, լողացրել են ֆունկցիան աշխատողների ներարկած ամպուլայի մեջ թույն է հայտնաբերվել։ Այս բոլոր ինչ որ ասում եմ, սա էմոցիա, խնդրում եմ չընդունեք։ Ճիշտ է, ես մի քիչ հուզված եմ խոսում, բնականաբար ворթի եմ կորցել, եւ ես ամեն ինչը Մորփերյանից հնչեցելը, ворթու դիակ մենակարտայությունը ասելը, ահա որ ցնցում եմ ամբողջ ներքին աշխարհը։ Բայց սա, ասում եմ, զուտ փաստական տվյալների համաձայն։ Եթե կա որևէ մեկը ու կհետաքրքրի տվյալ փաստական հանգամանքի ներկայացելը, կարող եմ ներկայացնել, հանգիստ կարող եք դիմել։ Հիմա ես մինչև Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելը, հաշվի առնելով, որ ինքը ազգային ժողովի պատգամավորիչ, լսելով նրա ելույթները, գիտակցելով, որ այս մարդը ընտիմություն է եւ ի վերջո ճիշտ այդ արդյունքներ է անում, որոշեցի դիմել նրան։ Դերևս 1 տարի եւ ավելի առաջ, որպես ազգային ժողովի պատգամավոր, իմ փողոքը, իմ բարերից ներկայացրել երկրի դատախազին Արթուր Թավչյանին, ով վերջինիս տվել էր լրիվ պետ պաշտոնական կերտիկներ, որևէ նրա տված պատասխանը չի համապատասխանում իրականությանը։ Նիկոլ Փաշինյանը մոտ 5 ամիս, 6 ամիս այս պատասխանի վերաբերյալ հետևողական չի եղել։ Հետագայում ես որոշեցի նրանից ստանալ այդ պատասխանը, Արմեն անունով օգտականուն էր, ով 5-6 ամիս անց այդ պատասխանը ներկայացրեց, սակայն ինքը նպատակահարմար չէր գտել այդ փաստաթուղթը ինձ ներկայացնելու։ Դրանից հետո ես արդեն փորձեցի կապնվել, որ այստեղ խեղաթյուրված է իրականությունը, Նիկոլ Փաշինյանը եւ հեղափոխությունը սկսվեց արդեն այս վարչապետական գործընթացներ։ Հիմա այս պայմաններում ես նրան նորից դիմել եմ գրավոր, ասել եմ, հարգելիս, դու հիմա վարչապետ ես, եւ հիմա որդու սպանության գործը դատախազությունը թաքցնում է։ Եթե դուք ժողովրդավար վարչապետ եք, եթե դուք արդարություն եք փնտրում, եթե դուք իսկապես ուզում եք այս մարդկանց բարարությունն ու լավ կյանքը, ժողովրդի մի մասնիկն եմ ես, այն մասնիկով քո հետ հեղափոխության ճատագովներից մեկն է, այն մարդը, ով պայքարում է արդարության ու իրականությանը հասնելու համար։ Հիմա դու, Նիկոլ Փաշինյան, ինձ գրավոր պատասխանում ա, որ ինքը չի կարող ինձ ընդունել ծանրաբեռնվածը, որևէ մեկին չի հանձնարում այս մասով զբաղվելու, ուղարկում է բոլոր քրությունները դատախազին Արթուր Թավչյանին, ով թիվ 1 հանցագործն է Հայաստանի Հանրապետության, ում վրա ես հաղորդում եմ տվել, որ դու հանցագործ ես, ինքը որոշում է կայացրել, որ ոչ, ինքը հանցագործ չի, դուք պատկերացնու՞մ եք, ինչ խաղ է սկսվել, ինչ ցինիզմ է սկսվել։ Այո, այն անձինք, ինձ անգամ ավտովթարի են ենթարկել, քրեական գործ է հարուցվել, ավտովթարի ինձ ենթարկած անձին կտել բերել է ոստիկանությունը, անձամբ ինքն է կտել բերել, չեմ ճանաչել այդ մարդուն, եւ հիմա գործը կարճել են, ասելով, որ հանցակազմ չկա, չի հաստատվել, որ այդ մարդն է կոնկրետ գցել մեքենայի տակ։ Ինձ մշտապես սպառնալիքներ են դիմել, բազմիցս անգամներ, եւ նախագահին, եւ վարչապետին, եւ դատախազին, քրել է, որ իմ կյանքը
կյանքին վտանգ է սպառնում մարդիկ, ասում են, որովհետև հիմա դրսում կան հանցագործներ, ովքեր ազատության մեջ են եւ չեն ցանկանում, որ խմբակային հանցագործությունը հաստատվի։ Բնականաբար ես խանգարում եմ իրանց, ես փոշ եմ իրանց կոկորտին։